հայոց դիվանագիտությունը ողբալի վիճակում է։ Հասկանում եք, պետք է տարրական գրագիտություն լինի։ Այսինքն միջազգայնագետը իր տեղում պիտի լինի, ձկնորսը իր տեղում, դռնապանը իր տեղում, խառնվել է իրար։ Այսինքն հիմա Թուրքիան միջազգային իրավունքի նորմերին համապատասխան պարտավոր է մեզ տրամադրել, ասենք, ելք դեպի Տրապիզոն։ Այո, ես էմոցիոնալ բաներ չեմ ասում։ Ով որ բանակցում է, ինձ համար էական չի, Կիրակոսն է, Մարտիրոսն է, թե Փիլիպոսը, այդ մարդուն կողքից խուլերին պետք է ասել, որ հանեք բամբակները, լսեք կամ կարդացեք, կան այսինչ կոնվենցիաները, միջազգային նորմերը, դուք ընդամենը դնում եք սեղանի վրա, ասում եք, որ սահման ենք բացում, ասեք մեզնից ինչ է կախված, մենք էլ ասենք ձեզնից ինչ է կախված, ինչ եք պարտավոր անել։ Եթե սա չեք անում, ապա ինչ երաշխիք, որ մենք ընդհանրապես որևէ 0.1%-ով կունենանք առաջընթաց, եթե ոչ ավելի կտուժենք դրանից։